ամեն ինչ ասացի, պարզապես մի քանի տեխնիկական մանրամասներ լինեն իմ կողմից, ուզում եմ ասել, որ հայտեր ընդունվելու են այսօր բանից սկսած, մենք փորձելու ենք տարածել հեռախոսահամարը եւ իմեյլային էլեկտրոնային հասցեն, որպեսզի ցանկացած հարցի դեպքում հարցերը հասնեն մեզ եւ հարցերը չմնան անպատասխան։ Կա արդեն հայտը, որը կարելի է լրացնել, կարելի է լրացնել, եթե զանգահարեք համարով եւ արդեն պայմանավորվեք, ինչպես դա վերցնել եւ ֆիզիկապես լրացնել, բայց շատ ուրախալ եմ, որ կան այդ հնարավորությունը մեր նոր կայքում, նորացված կայքում, որի հասցեն այստեղ տեսնում եք, այդ ամենը աներ, այսինքն կլինեն հաստատ մարդիկ, ովքեր գտնվում են այս պահին Հայաստանից դուրս, բայց ցանկանում են մասնակցել մրցանակաբաշխության, այնպես որ նաեւ կայքը կլինի։ Կայքը վերջնական եւ շատ գեղեցիկ տեսք ունենա արդեն ապրիլ ամսվա առաջին օրերին, բայց այսօրվանից սկսած արդեն կայքը գործում է եւ կա հնարավորություն հայտերը լրացնելու։ Եվ նաև ասեմ, որ հանրային հեռուստաընկերությունը ցանկություն է հայտնում ուղիղ եթերում ցուցադրել մրցանակաբաշխությունը, ինչը կարծում եմ հիանալի է, մրցանակաբաշխությունը կդառնա ավելի սպասված եւ հետաքրքիր։ Այնպես որ ապրիլի 16-ին կարծում եմ շատ գեղեցիկ տոն է լինելու եւ շատ կազմակերպված միջոցառում։ Եթե կլինեն հարցեր, որ կարող եմ օգտակարներ պատասխանել, սիրով։